I don't go to this. In Italy, it's only space. Ապրիլի 15-ին ժամը 7-ին կինո ARTN դահլիճում, երկու մասից բաղկացած գեղարվեստական ֆիլմ «Բանալի», սցենարի հեղինակ և բեմադրող ռեժիսոր Ռուբեն Քոչար, սիրված ու սպասված դերասանական կազմ Կարեն Ջանիբեկյան, Ազատ Գասպարյան, Վասիլ Սարգսյան և ուրիշներ. «Բանալի» դրամատիկ և առեղծվածային զարգացումներով հայկական կինո, ապրիլի 15-ին ARTN դահլիճում.